երեքից ծումկնա։ Մի քիչ վերև, դե երեքը ծումկնա, մի քիչ վերևից։ Կարամ ես նեղացնեմ։ Կարամ հակառակը հոլիդեյ սարքեմ, բայց էլի կնայեմ, որ այս կորս այս բանը շրջեմ իրար վրա դնեմ, կտեսնեմ, որ այս գծերով իրանք համ ընկնում են։ Շալվարից մեջ այդ ծնկից մի քիչ վերև, հա, ընկած տեղից ու ներքև։ Ես որ դնեմ իրար վրա, պետք է տեսնեմ հետևամաս առաջամասի գծերը, լրիվ իրար կրկնում են, հետևամասը ավելի լենա, երեխեքի մոտ կարա լինի 1 սանտիմետր, կանանց տղամարդկանց մոտ կարա լինի 1.5-ից 2 սանտիմետր ամեն կողմից, բայց լրիվ գիծս պետք է նույն կրկնվի, եթե տեսնեմ ես մեկը մի քիչ սենսանես, ուրեմն կարող շեղվելու է, օքեյ։ Իսկ ստեղից պատկերացնեմ քանունից վերև, ինքը ուզի թե չուզի սկսելու է տարբերվել, որտեղ ես որ շեղը կառուցեմ, հետևամասը կսկսի դեպի հետ գնալ ավելի, եւ ըստ է քանի որ ձախը լայն է, ինքը ուզի թե չուզի ոնց որ էլի ավելի մեծ կստացվի, հա։ Այս վերևը այդքանից չի անհանգստացնի, բայց ոտքերս այս ծնկից մի քիչ վերև ու հետո պետք է իրար հավասարելնի, որ կարերը չսկսի պատտվել վրես, օքեյ։ Հիմա սա կենտրոնական գծերն է այս պոզիցիանը։ Ես իրանից առաջ եւ հետո ունեմ նույն լայնությունը, հա։ Ինձ շատ էր իմ մոտ 10.5-11.5 էինք մենք դրել, ես փոքրացրի։ Ուղղակի համով չփափ։ Հիմա ես նայեմ։ Հա։ Ուտ չի կարա լինի, որտեւ լեն պետք է լինի իրանից։ Մի սանտիմետր լեն պետք է լինի, ես որ ես ինքն եմ տեսնում, օքեյ։ Չէ։ Չէ, ճիշտ է սա։ Ես եմ սխալ խոսում։ Ինչո՞ւ։ Չէ, կներ, ինչո՞ւ։ Դի ջնջի հետ կոնա։ Հա։ Նույնը չի հասկացած, բայց համաչափ, հա։ Չգիտեմ ինչի, ավտոմատ ըստ թվին եմ նայում։ Լավ, դի ջնջի։ Եթե ես ուզում եմ նեղացնեմ։ Հավասար նեղացնում եմ։ Այսինքն եթե ուզում 2 սանտիմետր ասեմ, թե նեղացնեմ, ուրեմն 0.5-0.5-0.5 բաշխում եմ, չեմ դնի մի կողմից հանեմ, մյուսը թողեմ, մի քիչ քիչնես։ Կարամ եմ դեսնա թողեմ, աղջիկներին հետ կանեմ, տղաներին։ Կարաս տարբեր գույնով նշես, հա։ Եթե ես մեկն եմ, ռոզվի տղաներին կա։ Տենց է կանեմ հեսա։ Իրանցը մի քիչ, մի քիչ, մի քիչ։ Այսինքն սկսնայեմ։ Էնի տակինը տղաներինն է, հա։ Նայեք, իրականում ինքը կարա շատ տարբեր է չլինայ։ Դե ուրեմն նույնով կթողեմ։ Մենակ էսի է, էսի գալիս է, ասենց մի քիչ։ Էսի կը ջնջեմ այն ձերը։ Հա, թող մի քիչ։ Շատ սուր չէ, բայց թող ասենց ունենեմ։ Բայց սպիկարը էս է բաց չէ։ Հա։ Դիմացին էլ ասենց շատ սաղրել է լինում։ Հա, բայց հետևը միշտ հետևը ուզում է, հա, հետևը ուզում է, դա ասում որ պամպերս ունեցավ, հələ լավ է։ Չի գյարով կգնա։ Բայց ես քան հատվածը ուղիղ պահենք։ Այստեղ քանոնով ուղիղ պահենք։ Այստեղ ուղիղ, այստեղ թեքել եք, թե չեք թելը, այս քանտեղը ուղիղ, հեղա, կորերի տակ չգցեք։ Կորերը վերաբերում է այս կոնքից հետո։ Մինչև այդ ուղիղ գծողակը։ Եթե ուզում եմ նեղացնեմ, հա։ Այս իմ ոտքի կենտրոնական գիծն է։ Այս։ Բայց այս դեպքում իմը չփոփոխվի։ Հա, չէ, այդ ընդայնացի, այդ նույնն է։ Այս լայնացես, որտեվ հետևամասը կարող է հետև պետք է, այս թեք ենք կառուցել։ Բայց որ կարեմ ինքը հավաքվելու է, գա ուղվի։ Այս իրա պատժում են այս նույն պրոիմայի փորված առաջամաս, առաջամաս հետևամաս, ընդհանուր իրա։ Միջև էստեղ, ես միտը խախտեց այստեղ։ Տեսեք, 18.5 ընդունում։ Հա, ստացվում է ինքը պրոիմայից բարձրությունը, թեվիս փորվածքի բարձրությունը 18.5-ը։ Չէ։ Ես ինչ ունեմ պրոիմայից բարձրություն, հա։ Պրոմի վիսատա։ Դուսեն գրեցի, բայց ոչինչ։ 18.5, հա։ Այսինքն հասկացանք, չէ՞, միջին թիվն է։ Ես ինչ ունեմ հիմքի վրա, իմ թևիս ակատի բարձրությունը, սա կանացին է վերաբերում։ Մանկականն է, մուրսկոյնը մի քիչ տարբեր է, կանացին է։ Այստեղ բան ակատիս բարձրությունը պետք է այս 18.5-ից, այսինքն հիմքի միջին կետից պակաս լինի 1.5-ից 3 սանտիմետր։ Այսինքն եթե ես ունեմ 18.5, իմ մոտ էստեղ կարա լինի, եթե հակառակով գնամ, 15.5-ից մինչև 17 սանտիմետր։ Հա։ Հիմա երբ որ ես սա չափեմ, չափեմ, փաստացի տեսնեմ ինչքան ունեմ։ 16.2, 16.3, հա, մտնում է այս սահմանը, ինքը հանգիստ կարա լինի։ Հա։ Ինչի է ինձ պետք 10, բան 1.5-ից 3 սանտիմետր ոչ պակաս լինի։
Նայեք, եթե միանշանակ պակաս պետք լինի, ինչի համար, որովհետև այս ճանապարհը ավելի երկար ալնելու, քան թևիս փորվածքները։ Եվ դա նորմալ է, ես պասատ կապ ունենամ, բայց ինչքան պետք ունենամ։ Հա, ես ասեցի թեթև զգեստների համար, հա, բլուզներ թերը, 1.5-ից 2.5, նույն երբեմն կարա 3-ը լինի։